արդեն մի քանի անգամ է Հայաստանն ու Ադրբեջանը իրար են փոխանցում խաղացման հաստատթղթի տարբերակների օրինակները։ Դուք Հայաստան խմբակցությունից որոշ պատգամավորներ մի քանի անգամ ոցեն արել՝ ցանոթանալ Հայաստանի օրինակներին, հա՞։ Հայաստանը ինչ տարբերակ է փոխանցում Ագնեսա Խամոյանը դիմել էր անվտանգության խոր, թույլ չեն տալիս միջդեռ քաղաքացիական պայմանագրի պատգամավորն են ասացին, որ դուք փախնում եք իրենց բառն ասում։ Քննարկումներից Նիկոլ Փաշինյանի հետ ճանոթանալու թե ինչ է բանակցում, բանակցվում այս մասին ձեր մեկ բանությունը, հա։ Ճիշտ է, որ ընդհանրապես այս իշխանության վարկագիցն է ամեն գնով փորձել համանափակել մարդկանց իրավունքները։ Ոչ միայն Ագնեսսա Խամոյանի, Գեգամ Մանուկյանի, Սեյրան Օհանյանի, Իմ, Թադևոս Աբետիսյանի եւ ելի Баզմաթիվ մեր խմբակցության պատգամավորների գրավոր պահանջները, գրավոր հարցումները, օրենքի վրա հիմնված, օրենքի պանջի իմա վրա հիմնված, համանդրության վրա հիմնված անտեսվում են այս ես, այս կոչված իշխանության կողմից։ Խախտելով ակնհայտ օրենքն օրենsdրական պահանջները եւ հերթական մանիպուլյացիաներն անելով հերթական թյուրիմացությունները հասարակությանը կիրակրելով տեսեք բազմիցս ունել դեպքերը երբ որ պարս ասենք այս տեղեկատվությունը անհրաժեշտ է կամ չեմ պատասխանել կամ ասեն դա պետական գաղտնիք է ինչպես նաեւ առանձին պատասխանատու մեր ընկերներին, падգամավորների մի մասին ուղղակի չեն դրամադրում այդ տեղեկատվությունը։ Եվ ընդհանම մեն, ընդհանը 1-ամիսի առաջ էր, հա, երբ որ պերկան գախնիկի մասնորեն, երբ որ կնարկում էր, հենց այս հարցադրումներն էլ էին դնում մենք։ Մենք տեսնում ենք, թե ինչպեսի ապորինի իշանության հետ մենք ցորց ունենք։ Ինչպիսի օրենքները օրինականությունը ազգային շահը ոտնահարող իշխանության հետ գործունեք։ Մասան կեն խոսում փախնելու մասին։ Ակնայ թե թե ովքեր են այսօր Հայաստանում իշխանում։ Պարմ Մինասյան, ամեն դեպքում եթե Նիկոլ Փաշինյանը պատրաստ լինի, կարող եք նստել իր հետ եւ քննարկել թե ինչ բանակցվում կամ գոնե իմանալ, որովհետեւ նշեցին որ Նիկոլ Փաշինյանը ոչ միայն պատրաստ է ձեզ հետ նստել եւ քննարկվել քննարկել։ Ինչնիշնակում նստել քննարկել։ Մենք առաջարկել ենք օլինաչապ, ձեվաչապ, ազգային ժողովի նիստ ինչը պետք է անպայման իր աշխատասենյակում լինի կամ իշխանության որևէ աշխատասենյակում սուրճի սեղանի շուրջ լինի այդ կնարկումը անկամ նույնիսկ եթե նման ցանկություն իրանք ունենան, անկեղծորեն ունենան բայց իրենք չունեն, ցանկությունն էլ չունեն։ իրանք ամեն անգամ փորձում են խապել, ամեն հանդիպում փորձում են վերածել այլանդակ զեկակերպումների, հիշու՞մ եք Верջին քննարկումը որտեղ մենք փակ քննարկման ժաման ժամանակ ազգային ժողովի նիստերի դալիչում դուք տեսակ թե քաղաքացական պայմանագրերը ներկայացնող անձինք ինչպիսի ձևակերպումներ էին տալիս ասես երբ որ նույնիսկ այդ քննարկումների ժամանակ անկեղծորեն փորձում ես հասկանալ թե ի վերջո լավ ի՞նչ է տեղի ունենում նույն Սուրեն Պապիկյանի այդ հանդիպման ժաման ժամանակ դուք տեսակ դուք լսեցի կանդրանի քոչարյանի եւ մնացյալների դե ձևակերպումներ է այդ քննարկումների վերաբերյալ այնտեղ որևէ մտահոգություն որևէ սրտացավ վերաբերմունք հայերենիքի պետության հանդեպ չտեսանք մենք իսկ առավարական հետհարցու պատասխանի չի օգտագործում առավարական հետհարցու պատասխանի հնարավորությունը որովհետև մի քանի անգամ նախկինում երբ որ օգտագործվել է դուք տեսել եք թե երբ որ ըստեյության հարդրումը դնում ես Նիկոլ Փաշինյանը ինչպես է դրան պատասխանում ոչ մի ըստ էության պատասխան հերթական հիստերիան հերթական անկեղծ ասեմ, հա? Նույնիսկ պետական գախտիկի հրաπαրակումը։ Մեր պետությունը վն, վնասող ա, այսպես կոչված սпарնալիկներ, նոր սпарնալիկներ ստեղծող հայտարարություններ անու. է անում։ Իհարկե, ça չի նշանակում, որ չպետք է պետք է միշտ էս վարկագիծը լինի, բայց մյուս կողմից իրենք պետք է դա սառնեն որ կառավարության այդ հարց ու պատասխանը դա ըստեյության հարցերին պատասխաններ տալն է, այլ ոչ թե հիստերիկանալ ամենիշնորից բարդել նախկինների վրա, ամենիջ ապատեղեկատվության շրջանակներ ու եւ քանի որ ազգի ժողովի ղեկավարությունն է իրենցն է, չարաշահելով ուրեմն ժամանակ, չարաշահելով ցայնից զրկելու կամ ցայն տալու կանոնները, իրենք փորձում են սրանով այս մեխանիզմով, այս գործիքակազմով հանրության մեջ ահաբեկ, այսպես ահաբեկչական միջավայր ստեղծել։ Որևէ պատասխանատու warkagից իրենց ցուցակներում չտեսանք մենք։ Դուք եկել եք ականատés եղել։ Հա՞։ Սկսած ոչ վայել բահվածից ավարտված երկրի անվտանգության սպառնացող հայտարարություններ անելով։ Հիմա ինչ անենք։ Շարունակենք այդ շանսը իրենց տալ։ Կանդիդատ իրենք վարկագիցը չեն վերանայում։ Կանդիդատ իրենք չեն գիտակցում, չեն հասկացել, որ իրենք պատասխանատուն են, որ իրենք մեղավորն են այս իրավիճակի, որ իրենք ի վաղթ էլ պետք է կրեն այդ պատասխանատվությունը եւ այսօր պետք է ստեղծեն անդուրժողականության մտնոլորտ, անիմաստ է դառնում։ Բայց իհարկե մենք առաջիկայում այս հարցերը նորից քննարկման առարկայենք դարձնելու։